Այսօր իրար հետ կքննարկենք, կդիտարկենք Աստծո խոսքից և ճիշտ հենց խոսք թեման, որ տեսնենք ինչքան կարևոր է խոսքը, որ շատ անգամ մենք անտեսում, արհամարում, անարգում ենք և մենք մեր սկզբունքներն ավելի ենք առաջ տանում, քան Աստծո խոսքը. Կտեսնենք Աստծո զորության խոսքի մասին, կիմանանք ճշմարտության խոսքի մասին, կտեսնենք Աստծո փրկության խոսքի կարևորությունը, շնորհքի խոսքի գործունեությունը մեր կյանքում և հավատքի խոսքը, որ մեր կյանքում իրականացնում է այն, ինչ որ Աստված մեզ շնորհել է. Մենք գիտենք, որ կա Աստվածաշնչում նախնական խոսք, կա մարգարական խոսք և կա հավիտենական խոսք. Բայց բարիս բուն իմաստով Աստվածաշնչն ասում է, որ նախնական խոսքը մի կողմ թողեք, որպեսզի կատարյալ ենք, օրինակ Եբրայեցիների 6:1-ում հստակ ասում է, որ նախնական խոսքը թողեք, որպեսզի կատարյալ ենք. Որն է նախնական խոսքը, մենք գիտենք, որ մարգարական խոսքի մեջ կա, որ Հիսուսը պիտի գա և պիտի խաչվի։ Իրենց այսօր դա նախնական խոսք է, ինչի, որովհետև Հիսուսն արդեն եկած է և արդեն խաչված է, և այդ խոսքը, որ արդեն կատարված է, հիմի կոչվում է փրկության խոսք, որովհետև դրա միջոցով ես ու դու փրկություն ձեռք բերեցինք։ Ամեն, ամազայն ես։ Ուրեմն Հովանես 6-րդ գլուխ 64 համարում Հիսուսն ինքը իրեն հետևողներին այսպես ասում. Հոգին է կենթանացնողը, մարմինը ոչ մի օգուտ չունի, մարդը օգուտ չունի, հոգին է կենթանացնողը և մարդը ոչ մի օգուտ չի կարա տաքես։ Եվ Հիսուսն ասում է, այն ինչ որ ես ձեզ խոսեցի, լսեք, Հիսուսն ասում է, ես ձեզ խոսեցի, Տիրոջ ասված խոսք Հիսուսն ասում է, այն ինչ որ ես ձեզ խոսեցի, իմ ամեն մի խոսքս հոգի է և կյանք, իմ խոսքերս դուրս է գալիս Աստծո հոգուց և ձեզ կյանք է պարգևում։ Հիսուսը շեշտադրում է, այն ամենը, ինչ որ ես ձեզ խոսեցի, հոգի է և կյանք, ամեն։ Մենք պիտի տեսնենք, որ Քրիստոսի բերանից դուրս եկած խոսքը դուրս էր գալի Աստծո հոգուց և մեր մեջ կյանքի նշուն էր բերում, կյանքի իմաստ էր բերում, կյանքի հոգի էր բերում, ուրեմն պիտի գիտակցենք, որ Աստծո խոսքը ինքնին հոգի է և կյանք մեր համար։ Կա լոգոս խոսք, որ ուղղակի գրված է, կա ռեմա խոսք, որ այդ խոսքը մեր համար կյանք է դառնում, և Հիսուսն ասում է, այն խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, արդեն դուրս են գալիս Աստծո հոգուց և ձեր համար կյանք են։ Եկեք այսօր ընդունենք այդ կյանքի խոսքը, կյանքի հոգին մեր ներսի մեջ և տեսնենք դրա արժեքը, կարևորությունը, գործունեությունը մեր կյանքի համար։ Համաձայն ես 119 Սաղմոսի մեջ, չէ, լրիվ Սաղմոսը չեն կարդալու, գիտենք, որ 119 Սաղմոսը, ուրեմն 28 համարում այսպես է ասում, տեսեք մենք հենց այդ Սաղմոսի ենթավերնագիրը, որ դու կարդաս, այնտեղ գրված է այսպես, գովաբանություն Աստծո խոսքին, այսինքն մարդն ինքը գովաբանում է խոսքը, թե ինչքան կարևոր է քո խոսքը ով Աստված և թե ինչքան մեծ դեր ու նշանակություն ունի քո խոսքը իմ կյանքիս մեջ, ամեն։ 119 Սաղմոս 28, այստեղ այսպես է գրված, տրտմության արդյունքները պատեցին ինձ, տրտմությունը տիրեց իմ վրա, տրտմության արդյունքները խեղդեցին ինձ, բայց դու ով Աստված իմ, զորացրու ինձ, ազատիր ինձ, քո խոսքովը այդ տրտմությունից է։ Ամեն, տեսնում ենք ինչքան կարևոր դեր ու նշանակություն ունի, այո, եթե ինչ-որ կերպով դու կամա թե ակամա հայտնվել ես տրտմության ազդեցության ներքոմ և տրտմության արդյունքները գիշեր ու ցերեկ քեզ հանգիստ դադար չեն տալի, ապա մեկ բան կա, որ կարա քեզ ազատի այդ տրտմության արդյունքներից, կարա քեզ ազատի այդ տրտմության ճիրախներից, դա ինքն խոսքն է, որ դուրս է եկել Աստծո բերանից և Աստծո հոգուց և այն հիմի որպես ռեմա ուզում է քո կյանքում իրականություն դառնալ, բայց դու այն պիտի թույլ տաս, իրավունք տաս և հենց դու քո շրթուկով դավանես այո տեր, դու քո խոսքով կարող ես ինձ ազատել տրտմությունից, փոխանակ այստեղ հեղինակը փոխանակ թե կենտրոնանար տրտմության վրա, նա չէր ասում, ո՜, ես չգիտեմ ինչպես ազատվեմ այս տրտմությունից, գիշերուցերեք ինձ հանգիստ չի տալի,
Այստեղ խոսքը կենտրոնացումը շեշտադրումը տիրոջ խոսքի վրա է, որ ովքեր անկախ նրանից ինչպիսի իրավիճակներ են պատել ինձ, դու քո խոսքով կարող ես ինձ ազատել. Ես չգիտեմ քեզ ինչն է պատել այսօր, բայց մի բան հաստատ կարող եմ ասել ըստ Աստծո խոսքին, որ տիրոջ խոսքը այսօր իմ ու քո կյանքի մեջ ազատություն է բերելու յուրաքանչյուրիս համար։ Դե քո խոսքով ազատիր ինձ այդ տրտմությունից, ամեն։ Տրտմությունից ազատվելու միակ բանալին դա տիրոջ խոսքն է։ Դու այն պիտի կիրառես քո կյանքի մեջ, դու այն պիտի հավատաս, վստահես, հենվես այդ խոսքի վրա, դու ասել ես դեր, ուրեմն կանես են, ամեն։ Եվ 130 խոսքն ենք 19 Սաղմոսի, 119 Սաղմոսի 130 խոսքն ենք, ընդեն գրված այսպես, քո խոսքի հայտնությունը լուսավորում է ինձ, լույս է բերում իմ կյանքում, քո խոսքի հայտնությունը ով Աստված, քո Աստվածային լույսով լուսավորում է ինձ, ամեն, եւ պարզամիտին իմաստուն է դարձնում, հալելույա, կապ չունի, ինչպիսի իրավիճակում ես դու, ինչ խավար է տիրում քո վրա, եւ որ Աստծո խոսքի հայտնությունը գալիս է քո կյանքի մեջ, Աստծո խոսքի հայտնությունը ինքնին Աստծո բնության պատկերն է, մենք դա կտեսնենք, եւ Աստծո խոսքը մեր մեջ հայտնություն ունենալով մենք յուրաքանչյուրս, ասա, յուրաքանչյուրս լուսավորվում ենք Աստծո լույսով, եւ ամեն մի պարզամիտը կարա իմաստուն դառնա, ամեն։ Աստծո խոսքը երկրագնդի վրա եղող ամենաթույլ հասկացողություն ունեցող, ամենատկար ընկալում ունեցող մարդու համար հասանելի է, ամենապարզ պարզամիտ մարդու համար ընկալելի է, եւ որ այն հայտնությունը գալի իմ ու քո կյանքում, մենք իմաստություն ենք տեսնում, իմաստուն ենք դառնում եւ իմաստությամբ ենք վարվում մեր կյանքի բոլոր օրերի մեջ, ամեն։ Ուրեմն տեսնում ենք, խոսքը տրտմությունը վերցնում է մեր վրայից, խոսքը լուսավորում է մեզ եւ իմաստուն է դարձնում մեզ, ամեն։ Բնականաբար խոսքի բացակայության դեպքում տրտմությունը գիշխի կտիրի, խոսքի բացակայության դեպքում խավարը կպատի, խոսքի բացակայության դեպքում մենք կլինենք պարզամիտ, իսկ առակած գիրքն ասում է, իմաստունը փոսը կտեսնի կշրջանցի, բայց պարզամիտը փոսը կտեսնի կընկնի փոսի մեջ։ Ուրեմն տեսեք, քանի որ Աստծո խոսքով մենք իմաստուն ենք դառնում, փոսերը կարող ենք տեսնել եւ շրջանցել, համաձայն ես։ Իսկ եթե չկա Աստծո խոսքի հայտությունը, փոս չունի, մենք կանենք։ Ես միշտ ասում եմ, եթե տեսնում ես ինչ-որ մեկը քո ոտքի տակ փոսականդում, որը կնես, դու իրան զգուշացրաս, այնքան քանդի, որ կարողանաս այդտեղից ընկնես, որովհետեւ գրված է փոս քանդողն ինքն է անգնում փոսի մեջ։ Շատ լավ, ուրեմն մենք 154 խոսքի մեջ ենք, 119 Սաղմոսի մեջ, այնտեղ գրված այսպես, պաշտպանի իմ իրավունքներս, իշխանություն, արտոնություն տուր ինձ քո խոսքիդ համաձայն, փրկիր ինձ, ազատիր ինձ քո խոսքի միջոցով, ով Աստվածս։ Գիտես, խոսքով Աստված իմ ու քո իրավունքներն է պաշտպանում։ Դատաստանի ժամանակ ես ու դու դատաստանից ազատ ենք լինելու հենց Աստծո խոսքի համաձայն։ Իրավունք պաշտպանել նշանակում է իշխանություն շնորել, արտոնություն շնորել։ Ես ու դու իշխանություն եւ արտոնություն ունենք Աստու շնորհքի գահին մոտենալու հենց Աստու խոսքի համաձայն, եւ դատաստանի օրումը արտոնություն ունենք, որովհետեւ հենց խոսքը մեր իրավունքներս պահպանում է, ամեն։ Ինքը խոսքը յուրաքանչյուրի իրավունքներն է պահպանում, որովհետեւ խոսքը քո համար է, ոչ թե քո դեմ, համաձայն ես, Աստու խոսքը քո իրավունքները պահպանում է, քեզ հնարավորություն է շնորհում, որ դու մոտենաս շնորհքի աթոռին, շնորհքի գահին եւ այնտեղից օգնություն գտնես, եւ քեզ իշխանություն է շնորհում։ Մենք արդացինք 154 խոսքը, բարի, ուրեմն հիմի 133 խոսքն ենք արդում, նույն Սաղմոսի մեջ ենք, 133 խոս, քո խոսքովը հաստատիր իմ քայլերս եւ պահիր ու պահպանիր ինձ, ով Աստված, որ աշխարհի անօրնությունները չտիրեն իմ վրա։ Ինչն է պահում քեզ,
որ աշխարհից եկած անիրավությունը, անօրինությունը չտիրի քո վրա։ Այստեղ խոսքը գրված է այսպես. «Քո խոսքովդ պահիլին, պահպանիլին, ապահով արային, որ որևիցե օտար բան չներթափանցվի, չներմուծվի իմ մտքիս, իմ զգացմունքներիս, իմ կյանքիս ու էությանս մեջ. Քո խոսքով ով Աստված»։ Իսկ տեսանք, որ Հիսուսն ասում է, «Այն ինչ որ ես ձեզ խոսեցի, հոգի է եւ կյանք, ամեն»։ Աստված ինքը պահպանում է, ապահով անում մեզ, ազատում է մեզ ցանկացած անաստվածային իրավիճակից եւ հաստատում է մեզ արտոնություն շնորհելով եւ պահպանելով մեր իրավունքները։ Դա հենց խոսքն է անում եկեղեցի։ Ես ու դու այդ խոսքի կարեւորությունը պիտի տեսնենք, ինչքան մեծ է մեր կյանքում եւ ինչ դեր ու նշանակություն ունի։ Առանց խոսքի մարդը կարա հավատամ, առանց խոսքի մարդը կարա իմանա Աստծո մասին, բայց չի կարա վերցնի այն ամենը, ինչ որ Աստված մարդու համար նախապատրաստել է եւ հայտնել է իր հոգիով, իր հոգիով։ Պողոսն ասում Աստված իր սիրողներին ամեն բան պատրաստեց, բայց մեզ հայտնի արեց իր հոգիով, եւ մենք տեսանք, որ Աստծո խոսքը հոգի է եւ կյանք, իր խոսքի միջոցով մեզ հայտնել է, մատուցել է մեզ։ Ամեն հրաշալի է, ամեն։ Եվ դու պիտի ունենաս խոսքը, որովհետև Հիսուսն ասում է Հովհաննես 7:38-39 համարների մեջ, ասում է, տոնի վերջում Հիսուսը կանգնած աղակում է, «Եթե մեկը ծարավա թողի ինձ մոտ գա և կյանքի ջուրը խմի, ծրիաբար խմի»։ Եվ հետո գրված է, «Եթե մեկը հավատա ինձ այնպես, ինչպես գիրքն ասում, այնպես ինչպես խոսքն ասում, նրա փորիցը կյանքի ջրի գետեր պիտի բխեն»։ Ինչքան կարևոր է, որ ես ու դու հավատանք Հիսուսին այնպես, ինչպես խոսքը ներկայացնում ան, բայց ես ու դու հավատում ենք Հիսուսին այնպես, ինչպես Գյուլաստադին մեզ հեքիաթներ էր պատմել։ Եկեք, որ ավանդույթներին տեղ չտանք, սովորություններին ու առասպելներին տեղ չտանք, այլ կենտրոնանանք Աստծո խոսքի վրա, ինչպես է խոսքը մեզ ներկայացնում Հիսուս Քրիստոսին, ով է Հիսուսը հենց Աստծո խոսքի հիմքի վրա։ Բարի, շատ-շատերը Հիսուսին ճանաչում են իրենց հասկացողության մեջ, իրենց կառուցած աստվածաբանության մեջ, բայց Աստված Հիսուսին մեզ ներկայացնում է հենց խոսքի միջոցով, և մենք այդ խոսքով պիտի ճանաչենք Հիսուս Քրիստոսին և վերցնենք մեզ հասանելիքը։ Համաձայն ես, պարգմեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Տեսեք, Հովհաննես ավետարանի առաջի գլուխ 1-5 համարները և 14 համարը, այդտեղ գրված է այսպես. «Սկզբից էր խոսքը, աշխարհի ստեղծվելուց առաջ խոսքը կար, և այդ խոսքը Աստված էր, և այդ խոսքը Աստծո հետ էր, և խոսքը Աստծո մոտ էր, և ամեն ինչ արարվեց հետ խոսքի միջոցով, առանց խոսքի ոչինչ չստեղծվեց. խոսքից բխեց կյանքը»։ Լսում ես, խոսքից բխեց կյանքը, դա Աստծո խոսքի մասին է ասում, խոսքից բխեց կյանքը, և կյանքը մարդկանց լույսն էր, բայց խավարը չկարողացավ ընդունել լույսը, խոսքը Հիսուս Քրիստոսին չկարողացավ ընդունել, խավարը չընդունեց, բայց ասում է, այդ նույն խոսքը 14 համարում մարմին դարձավ և մեր մեջ բնակվեց, խոսքը մարմին դարձավ, դա Հիսուս Քրիստոսն է, որ Աստված լինելով, որ Աստծո խոսքը լինելով մարմին դարձավ և մեր մեջ բնակվեց։ Եվ այստեղ ավետարանն ասում է, մենք տեսանք նրա փառքը, միածնի փառքը, հորից եկած միածնի փառքը տեսանք, որ հոգով և ճշմարտությունով լեցուն էր, ամեն։ Այստեղ Հովհաննեսն ասում է, Հիսուսը մարմին հանկավ և մեր մեջ բնակվեց։ Այսօր Հիսուսը մեր մեջ իրա մարմնով չի բնակվում, եկեղեցին։ Հովհաննեսը խոսում է իրա ժամանակների մասին, որ Հիսուսը մեր մեջ մարմնով բնակվեց, և մենք տեսանք իրա փառքը, հորից եկած միածնի փառքը, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն, բայց այսօր Հիսուսը մեր մեջ բնակվում է իր հոգիով, ամեն։ Սրա համար առաջի Հովհաննես, առաջի գլուխ 3-4 համարները նույն ավետարանիչը ասում է, «Մենք հաղորդակցվեցինք հոր հետ և Հիսուս Քրիստոսի հետ»։ Սրա համար գրում ենք ձեզ, որ այս գրած խոսքի միջոցով, ասա, խոսքի միջոցով, ասում է, դուք էլ հաղորդակից լինեք Հիսուս Քրիստոսի հետ, ինչպես մենք էլ։ Ուշադիր եղի, դա նշանակում է, որ այսօր Աստծո խոսքը, որ հասել է ինձ ու քեզ, կարա խոսքը ինձ ու քեզ Քրիստոսի հետ հաղորդակից դարձնի, այնպես, ինչպես Հովհաննեսը իր ժամանակին։
որ Հիսուսը մարմնով եկած էր, նույն հաղորդակցությունը խոսքի միջոցով եկեղեցի, ես ու դու կարող ենք ունենալ, դրա համար առաքյալն ասում է, եւ ես խոսքը գրեցինք ձեզ, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի, որովհետեւ չի կարա մարդու ուրախությունը կատարյալ լինի առանց Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցություն ունենալու, իսկ մեզ Քրիստոսի հետ հաղորդակցության հնարավորությունը շնորհում միայն Աստծո խոսքը, ասա Աստծո խոսքը, ամեն, դրա համար իշքան կարևոր է, որ դու խոսքը ճիշտ ընկալես և մանավանդ հոժարվես այդ խոսքի նկատմամբ, համաձայնություն ցուցաբերես, թեպետ եւ այդքան էլ չես կարողանում ամբողջությամբ տեսնել դրա սկիզբը, վերջը, մեծությունը, զորությունը, բայց վստահիր այդ խոսքին, որովհետեւ խոսքը եկել է, որ ինձ ու քեզ հաղորդակի ցանին Քրիստոսի հետ, այնպես ինչպես Հովհանեսը, Պետրոսը իր ժամանակին հաղորդակցվեցին Հիսուս Քրիստոսի հետ։ Ամեն, համաձայն ես դրա հետ, ուրեմն եկեք այս խոսքը մենք ամոր բռնենք։ Հիսուսը մեր մեջ բնակվում է իր հոգիով, և ես ու դու իր հոգու, իր խոսքի միջոցով իր հետ կարող ենք հաղորդակցվել և վայելել ճիշտ այն սերը, որ Հովհանեսը ճաշակում էր երկրի վրա իր ժամանակին։ Եբրայեցների 11:3-ը գրված է այսպես. Աստծո խոսքով արարվեց աշխարհը, տիեզերքը, և այն չերևացողներից այս երևացողները եղավ։ Դա նշանակում է, որ ամեն ինչ, որ մենք տեսնում ենք երկնքում և երկրի վրա, դա Աստծո խոսքով եղավ, Աստծո խոսքով արարվեց, այն չերևացողներից երևացողներ եղան։ Նշանակում է, որ Աստծո խոսքը արարելու, ստեղծելու, կառուցելու, զորացնելու, հաստատելու կարողություն ունի, այն ինչ որ ուզում ես լինի, բայց դեռ չի երևում, խոսիր Աստծո խոսքով և այդ չերևացողը կիրականանա։ Ինչ ես ուզում տեսնես քո կյանքիդ մեջ, որ դեռ չկա, խոսիր խոսքի համաձայն, որովհետև խոսքը ունի արարելու կարողություն, ամեն, խոսի և կարարվի, և արարողը ոչ թե դու ես, այն արարողը դա խոսքն է, որ արարչի բերանից իր հոգուց դուրս է եկել, և մեր համար, մեր կյանքի մեջ կարադառնա կյանք և իրականություն, ամեն, դու պիտի խոսես այդ խոսքերը, Աստծո խոսքը պիտի խոսես, որպեսզի իրականանա քո կյանքում։ Դավիթ ինքն ասում էր, որ իմ Աստված տրտմության արդյունքները պատել են ինձ, մահվան լարերը շրջապատել են ինձ, բայց դու քո խոսքովդ ազատիր ինձ, և տեսնում ենք, որ նա իրականում ազատվեց ամեն իրավիճակներից։ Եբրայեցների 1:2-3-ում գրված է այսպես. Աստված այս վերջին օրերում խոսեց մեզ իր որդու միջոցով, ուշադիր ես, Եբրայեցների գիրքը գրվել է մոտ 65-ից 68 թվին, մեր թվարկությամբ, և հիմի Եբրայեցների հեղինակը այդ օրերը համարում է վերջին օրեր, և ինքն ասում է, որ այս վերջին օրերին Աստված մեզ հետ խոսեց իր որդու միջոցով, հենց իր խոսքի միջոցով, որովհետև ինքը որդին, դա հենց խոսքն է, ամեն, լսեք, խոսքը դա Հիսուս Քրիստոսն է, ինքը որդին, դա հենց խոսքն է, և Եբրայեցների գիրքն ասում է, որ Աստված վերջին օրերում արդեն մեզ հետ խոսում է հենց որդու, այսինքն խոսքի միջոցով, բարի, բաց արա Հայտություն 19:13-ում, դու այնտեղ կտեսնես, որ Աստվածաշունչը ներկայացնում է, որ Հիսուսը, որի վրա մի արյունոտ պատմության կար, որի աչքերը կրակի բոց են, որի գլխին բազում բսակներ կար, նրա վրա անուն կար գրած, որ ոչ ոք չգիտեր բացի իրանից, բայց Հովհանեսն ասեց, որ նրա անունը կոչվում է Աստծո խոսք, Հիսուսի անունը Աստծո խոսք է, ամեն, և Աստված մեզ հետ խոսեց վերջին օրերին իր որդու միջոցով, այսինքն թե հենց բուն Աստծո խոսքով, ալելույա, ուրեմն տեսեք, և գրված է, որ Աստված հենց այդ խոսքին, այսինքն Հիսուս Քրիստոսին, մենք Եբրայեցների առաջի գլուխ 2-րդ համարների մեջ ենք, Հիսուս Քրիստոսին, հենց խոսքին, որ մեզ հետ խոսեց, նրան ժառանգորդ դարձրեց աշխարհքում, երկնքում, ամեն բանի վրա ժառանգորդ դարձրեց, և իմի ուշադիր լսի, և այդ խոսքով էլ, այդ խոսքն էլ
Այսինքն Քրիստոսը Աստծո փառքի լույսն է, որ ծագել է մեր մեջ։ Աստծո էության բուն պատկերն է, որ տեղադրվել է մեր մեջ Քրիստոսի խոսքի միջոցով։ Ուշադիր ես, ահա տես խոսքի կարևորությունը։ Այդ խոսքը Աստծո փառքի լույսն է, որ ծագեց մեր մեջ։ Աստծո բնության բուն պատկերն է, որ բնակեցված է մեր մեջ։ Եվ իմի Եվ այ իր զորության խոսքով, ասա, զորության խոսք։ Գիտես կա խոսքի զորություն։ Դա նորմալ է։ Բայց այստեղ չի ասում իր խոսքի զորությունով, այլ շեշտադրված է զորության խոսքով։ Խոսքի զորություն ասելով հասկանում ես, որ խոսքի մեջ որոշակի զորություն կա, բայց զորության խոսք հասկանում ես, որ խոսքն ամբողջությամբ զորություն է։ Ամեն։ Հալելույա։ Քո Աստծո շնչի մեջ էլ չէ՞ դա գրա։ Հալելույա։ Ուրեմն դա ինչքան կարևոր է, որ ասում իր զորության խոսքով մինչև հիմի, ասա, մինչև հիմի պահում է դիեզերքը, որ արարվել է հենց ծննդոց գրքում, մինչև հիմի այդ զորության խոսքը պահում է դիեզերքը։ Ամեն։ Եվ ասում այդ նույն խոսքը, այսինքն Հիսուս Քրիստոսը սրբեց մեզ մեր մեղքերից։ Մենք դեռ Եբրայերենի 1:2-3-ում ենք, լա՞։ Նույն խոսքը, որ Աստծո փառքի լույսն է, որ Աստծո էության բուն պատկերն է, որի զորության շնորհիվ դիեզերքը պահպանվում է, այդ նույն խոսքը մեզ սրբեց մեր մեղքերից։ 10:12-ում ասում է՝ մշտնջնավորապես, հավիտենապես, ամբողջապես, ամեն, անմնացոր սրբեց մեզ մեր մեղքերից, և հիմի Աստծո աչումը, բարձունքներումը Հիսուսը որպես խոսք նստացել։ Ամեն։ Ուզում եմ տեսնես եկեղեցին ինչքան կարևորագույն դեր ու նշանակություն ունի խոսքը մեր կյանքի մեջ, և խոսքը ինչ կարա իրականացնի մեր կյանքում, որ ամեն բան կարա վերափոխի, եթե ես ու դու ամբողջությամբ վստահենք և տրվենք այդ խոսքին։ Ամեն։ Ձեր թույլտվությամբ։ Ուրեմն Եսայի 55 գլուխ 10-11 համարներում այսպես է գրած. Ինչպես անձրևը և ձյունը իջնում է երկնքից, և դատարկ անպտուղ ետ չի դառնում ինձ մոտ, այդ որոգում է երկիրը, արգասավոր է դարձնում երկիրը, պտխաբեր, արդյունաբետ է դարձնում երկիրը, և տալիս է սերմ սերնացանին և հաց ուտողին, շարունակում է, այդպես էլ իմ բերանի դուրս եկած խոսքը դատարկ, անպտուղ չի պիտի ետ դառնա ինձ մոտ, այն պիտի իրականացնի ամբողջությամբ և կատարի այն ամենը, ինչի համար ես նրան ուղարկել եմ։ Եվ մենք տեսանք, որ Հիսուսը Եբրայերենի 1:2-3-ում արդեն այդ ամենը կատարած լինելով նստած է երկնքի փարքերի մեջ բարձունքներում։ Ամեն։ Եվ հիմի պիտի իրականացնի այն ամենը ամբողջապես, ինչի համար ես ուղարկել եմ։ Եվ տեսնում ենք, որ Հովհաննես 19-ում Հիսուսը խաչի վրա վերջի խոսքը, որ ահագեց, ով այհիշում, որն էր, նա ահագեց, կատարվեց, ինչը կատարվեց, այն ինչի համար նա եկած էր, ինչի համար Աստված արձակել էր իրան երկիր, որպեսի իրականացնի Աստծո ամեն մի խոսքը, Հիսուսը խաչի վրա ահագեց, կատարված է։ Ամեն, հալելույա, հրաշալի է մեր Աստվածը, հրաշալի է մեր Աստվածը։ Եվ իդեպ, մինչ որ Հիսուսը երկիր կուղարկվեր, Աստված կանչում է բոլոր երկնքի հրեշտակներին, և ասում է, որ ես լուր ունեմ ձեզի ասելու, բան ունեմ ձեզի ասելու, հավաքվեք թագավորական մեծ պալատում, հրեշտակապետերն անգամ անտեղյակ էին, թե Աստված ինչ պիտի ասեր։ Եվ հանկարծ դռները բացվեցին, և Աստված իր որդու հետ ներս մտավ, և ձեռքը ուղղեց դեպի որդուն, և ասեց, ես պատրաստվում եմ որդուս երկիր ուղարկեմ, սրա համար ողջ հրեշտակները, ողջ երկնքում և երկրում բնակվողները պիտի երկրպագեն նրան։ Ալելույա։
Պիտի երկրպագեր նրան, հենց է տեղից արդեն Սատանան ասեց, ու ես դրան երկրպագողը չեմ, եվ դրա պատճառով էր վայր ընկավ, դրա համար հենց անապատի մեջ ուզում էր այդ երկրպագության հարցը լուծել, բայց այդպես էլ չհաջողվեց, ուշադիր եղի, հիմի Հիսուսը եկավ երկիր, որպեսզի իրականացներ Աստո ամեն մի խոսքը եւ խաչի վրա ահագեց կատարված է։ Գիտես, երբ որ Հիսուսը խաչի վրա էր, մի քանի հրաշքներ կատարվեցին, նշաններ, որի վրա ուզում եմ անդրադառնալ ընդամենը մեկին, գիտեք, որ վարագույրը վերից վար պատրվեց։ Ամեն։ Դա վերից վար նշանակում է, որ Աստու գործն է վերից վար պատրվելը։ Եվ վերից վար պատրվեց նշանակում է սրբության սրբոցի ճանապարհը բացվեց։ Ամեն։ Եվ ուզում եմ իմանաս, ոչ թե բացվեց, որ այսօր դու որպես եկեղեցի, որպես փրկագնված մեկը մտնես սրբության սրբոց, ոչ, այլ բացվեց, որպեսզի ինքդ Տերը այնտեղից դուրս գա ընդառաջ դեպի քեզ եկեղեցի։ Հասկանում ես ինչ արեց Հիսուսը։ Քանի որ մենք պիտի մտնենք երկնային սրբարանը, ոչ թե երկրավոր։ Եվ մենք սեղան ունենք, որից օգտվում ենք, որից լավոք չունեն օգտվելու, բոլոր նրանք, ովքեր խորանին ծառայություն են անում։ Ամեն։ Քրիստոսը իր խաչի միջոցով, Քրիստոսը դա խոսքն է, խոսքն իրականացավ, վարագույրը պատրվեց, եւ Աստված սրբության սրբոցից մեզ փրկվածներից ողջ ժողովրդին ընդառաջ եկավ։ Ալելույա, հրաշալի, ամեն։ Եկեք տեսնենք, ինչ ասում Հիսուսը նույն Հովհանես Ավետարանի 15-ի 3-ում։ Հիսուսն իր աշակերտներին, այստեղ շեշտում է, իր աշակերտներին, ասում է, այն խոսքը, որ ես ձեզ խոսեցի, դուք այդ խոսքով ինչ մաքրվեցիք։ Աստուրեն խոսքը նաև ունի մաքրելու կարողություն։ Երբ որ դու ինչ որ մի տեղ եկեղեցում, թե ինչ որ մեկից լսում ես Աստո խոսքը, ճշմարիտ խոսքը, ողջամիտ խոսքը, փրկության խոսքը, շնորհքի խոսքը, լսում ես, այդ խոսքը քեզ մաքրում է։ Ամեն։ Դրա համար դու խոսքը լսելուց հետո կարծես թե թեթևություն ես զգում, կարծես թե մերդ բացվեցին եւ դու օդում ճախրում ես։ Ինչի՞, որովհետեւ խոսքը քեզ մաքրեց։ Ամեն։ Հալելույա։ Եվ նույն բանը հաստատում է Հովհանես 17:17-ում։ Հիսուսն իր աղոթքի մեջ աղաղակում է ասելով Հայր, Սուրբ արա սրանց, այսինքն իմ աշակերտներին սրանց, քո ճշմարտությունով, ինչի, որովհետև քո խոսքը ճշմարտությունն է, ամեն, ուզում եմ տեսնես, որ Աստծո խոսքը դա հենց ճշմարտությունն է, որի համար Հիսուսն ասեց, ճշմարտությունը կճանաչես և ճշմարտությունը կազատի քեզ, այսինքն խոսքը կճանաչես և խոսքը կազատի քեզ։ Հասկանում ես եկեղեցի, եւ Հիսուսն ասում է, որ այդ ճշմարտության խոսքը, որ ինքը ճշմարտության հոգին էր, աշխարհը չճանաչեց, որովհետեւ չկարողացավ ընդունել, բայց դուք ճանաչում եք։ Ինչի՞, որովհետեւ ձեր մեջ է բնակվում։ Ուրեմն դու կարիք չունես ջան քանես, որ ինչ որ մի տեղից դրսից ճանաչես, այլ ճանաչողությունը գա իսկ քո ներսում, խոսքը ընդունելուց, քո ներսում Քրիստոսի հետ հանդիպում ունենալուց, խոսքի միջոցով, խոսքի համաձայն Քրիստոսի հետ ներսումդ, հոգումդ հաղորդակցություն ունենալուց դու ճանաչողություն ունես։ Ես հանդիպեցի մոտ 20 տարվա հոգևոր կյանքի ու կյանք ունեցող մեկի հետ, ու այդ անձնավորությունը ինձ ասում է, «Սարքի սեղբայր, մենք բնականա դեռ չենք ճանաչել խոսքը, բայց կգա ժամանակը, որ կճանաչենք»։ Ասում եմ, լրի գրված է, դուք ճանաչում եք, մի փոխի խոսքը, Աստուծո խոսքը ասում է, բայց դուք ճանաչում եք, չի ասում կճանաչեք, դուք քո Աստվածաշնչի մեջ ո՞նց է գրված, գրված է, դուք ճանաչում եք, եթե Աստվածաշնչն ասում է, դուք ճանաչում եք, ուրեմն մենք ճանաչում ենք, ամեն։ Եթե ասել կճանաչեք, նշանակում է դեռ մի 50 տարի էլ պետք է 20 տարուց հետո, որպեսզի ճանաչենք, բայց այդպես էլ չենք ճանաչի, այնինչ դուք ճանաչում եք։ Եվ իմի խնդիրը նրանում է, հավատացյալների ողբերգությունը նրանում է, որ նրանք այնինչ որ ուրեն ձգտում են ձեռք բերեն, դրա համար էլ չի ստացվում, որովհետև այնինչ որ ուրեն դա պարգև է Աստուծ, որովհետև որևիցե մեկս արժանի չէինք կամ էլ կարողություն չունեինք ճանաչելու, բայց Աստված ճանաչեցրեց մեզ, քանի որ Աստված ճանաչեցրեց մեզ, ինչի ես դու ուզում, որ այդ շնորհքը որպես վարձք ձեռք բերես, դրա համար չի հաջողվում, ուշադիր ես, ընկալում ես, այստեղ ես չէ, բայց Մարկոս 7:13-ում Հիսուսն ասում է, որ ձեր ավանդույթների պատճառով
Ավանդություն, այսինքն սովորություն, սկզբունք, համոզմունք, ծիսակատարություններ, կրոնական համակարգի մեջ հենված լինելու պատճառով Աստծո խոսքը անարգում եք, անտեսում եք, փոխում եք, աղավաղում եք, ձեզ եք հարմարեցնում։ Իսուսը դասում էր հրեաներին. Ուրեմն եկեք տեսնենք, ինչքան ու ինչքան մեր մեջ մարդկային սովորություններ կան, սկզբունքներ կան, համոզմունքներ կան, որից մենք ավելի ենք կարճում, քան թե Աստծո խոսքից։ Սրա պատճառով է, որ մենք աղավաղում ենք խոսքը, այն ինչ պետք է խոսքը, առանց աղավաղելու, ասում է, անխարդախ կաթի պես ընդունենք։ Ամեն։ Տարիներ առաջ կոմունիստական ժամանակաշրջանում մեր մոտ բերում էին մեծ ցիստերներով կաթ ծախելու։ Այս վարորդը բաժանում էր կաթը վեդրոներով, հետո նստում էր մեքենան, սկսում էր խոտ էր տալի ու սկսում էր գնալու վերջում գոռում էր. «Ժողովուրդ, ջուր չխառնեք, ես արդեն խառնել եմ»։ Հիմի, ջուր, երբ որ լսում ես կյանքի խոսքը, Աստծո խոսքը, ջուր մի խառնի, առանց ըտել, այնպիսի աստվածաշունչեր կան հիմի, որ թարգմանաբար մարդկային միտք են խառնը դրա հետ։ Պատկերացրու, դու էլ խառնում ես, հետակը բան չի մնում ճշմարտությունից։ Ուրեմն, եկեք որ բուն խոսքը հենց Աստծո հոգուց, հենց Աստծո խոսքից վերցնենք, ամեն, եւ կտեսնենք, որ ինչքան կարևոր է։ Եկեք որ մեր սովորությունների հիմքի վրա չկենտրոնանանք, այլ մենք կենտրոնանանք բուն Աստծո խոսքի վրա, ամեն։ Գործք 20 գլուխ, այդ չորրորդ գլուխ 17-ից 20 համարների մեջ տեսնում ենք, որ քահանաները, կրոնական առաջնորդները բռնել էին Քրիստոսի աշակերտերին և ամեն ջանք անում էին, ամեն ջանք ներդնում էին, սպառնում էին, արգելում էին, ասելով, որ Աստծո ճշմարիտ խոսքը չտարածեք։ Բացի հակառակորդը մեկ նպատակ ունի, որ Քրիստոսի մասին եղող ճշմարտությունը չտարածվի։ Ոչինչ, որ Քրիստոսի մասին կեղծիքը տարածվում է, նորմալ է, դա ձեռ է տալի հակառակորդին, բայց բռնել էին բուն աշակերտներին և արգելում էին, որ Աստծո խոսքը, ճշմարիտ խոսքը չտարածվի։ Այսուր է նույն բանն է լինում հոգևոր մարդկանց կյանքի մեջ, կրոնական համակարգի նստվածքը գինու է տին են ասում, խոչընդոտում է, որ ես ու դու բուն ճշմարտությունը չտարածենք։ Բայց տեսեք, աշակերտներն ինչ են ասում, այդ կրոնական համակարգին ասում են, ինքներդ մտածեք, ինքներդ մտածեք, Աստծո առաջ որն ավելի հաճելի, ձեզ հնազանդվենք, թե Աստծուն։ Փաստորեն կրոնական առաջնորդներին, աշակերտներին ասում էին, դուք մեզ պարտադրում եք, որ Աստծուն հնազանդվելու